Դժվար է, շատ ես հոգնում։ Մարմնամարզությունը կախարդական հաբի պես բան է, ու պետք է նշանակվի մարդկանց։ Գտնում է Լենսեր ամսագրում հրապարակված զեկույցի համահեղինակ պրոֆեսոր Ուլֆ Էքլունդը։ Նրա կարծիքով այն մարդիկ, ովքեր օրվա ընթացքում 8 կամ ավելի ժամ նստած են լինում, ավելացնում են վաղաժամ մահվան հավանականությունը 60%-ով։ Ցանկանում եք խուսափել դրանից։ Եթե օրվա ընթացքում 8 ժամից ավել նստած եք լինում, պետք է օրվա մեջ գոնե 30 րոպե հատկացնեք ֆիզիկական մարմնամարզությանը կամ շաբաթական 150 րոպե խորհուրդ են տալիս գիտնականները։ Երկար նստելը դանդաղեցնում է մետաբոլիզմը ու ավելացնում ինսուլինի չափաբաժինը, որն էլ մեծացնում է շաքարախտի և սրտանոթային հիվանդությունների ռիսկը։ Գիտնականները գտնում են, որ օրական 60-ից 75 րոպե չափավոր ֆիզիկական մարմնամարզությունը նվազեցնում է նստակյացության հետ կապված վաղաժամ հիվանդությունների ռիսկը։